Roj. Ես քիչ առաջ ձեզ այս լսեցի, այդ ինչ որ ասացիք, ինչի մասին է խոսքը։ Ձեզանից իմացա դրա մասին, տեղեկացա։ Ուրեմն, հարգելի լրագրող, ես կրկնում եմ երրորդ անգամ, քիչ առաջ ձեզանից իմացա և ինչպես են վերաբերվում եմ հենց այդպես, որ քիչ առաջ լսեցի և չեմ տիրապետում փաստական տվյալների, հետևաբար ինչպես ենթադրաբար կարծիքներ հայտնել ցանկություն չկա։ Խնդրում եմ, մեր ոլորտային հարցեր տվեք, աշխատանք է, գնահատում եմ, ես ինձ փորձագետ չեմ համարում քաղաքապետի աշխատանքի, նախ ինչ սանդղակով եք հարցերը տալիս, չափման ինչ միավորներ ունեք, միայն հարց տալով չէ, էլի, հարցը պետք է նաև բովանդակային լինի և մի քիչ կորեկտ։ Ինչպես եք գնահատում, իսկ դուք ինչպես եք գնահատում քաղաքապետի աշխատանքը, դուք ինչպես եք գնահատում։ Դե, խնդրում եմ, հարգելի Նարեկ, խնդրում եմ, մի րոպե էլ խոսում եմ, խնդրում եմ, ուրեմն, հատկապես, որ ուղիղ եթեր ունենք, որպեսզի մեր հայրենակիցները մեր հարց ու պատասխանից ստանան ըստ էության բովանդակային տեղեկատվություն և նաև պրոֆեսիոնալ, այսինքն արժեքավոր, տվեք այնպիսի հարցեր, որպեսզի պատասխանը լինի պրոֆեսիոնալ։ Այդ իսկ պատճառով խնդրում եմ քաղաքապետարանը, որը հսկա կառույց է, հսկա, ունի ամենատարբեր գործառույթները, կրթության, գիտության և մշակույթի նախարարության համակարգով պաշտոնյային չտալ այդ տիպի հարցեր, տվեք կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության գործառույթներից հաճույքով պատասխանել։ Այ, խնդրեմ, այ, շնորհակալություն, վերջապես այսքան քննարկումից հետո կարողացանք ձևակերպել մեկ հարց, որին ես հաճույքով կպատասխանեմ։ Այո, մենք համագործակցում ենք քաղաքապետարանի կրթության վարչության հետ, մենք անընդհատ կապի մեջ ենք, ինչպես գիտեք, հիմնական դպրոցները համակարգում են քաղաքապետարանի կողմից, ավագ դպրոցները մեր նախարարության կողմից, կարծում եմ, որ կառավարչական առումով նման բաժանումը արհեստական է, բայց դա քաղաքապետարանի և մեր խնդիրը չի, դա ընդհանուր խնդիր, այսինքն չկա մի կողմ, որի պատճառով է այդպես ժառանգվել է, և մենք շուտով կունենանք միասնական կառավարչական համակարգ, ինչ վերաբերում է, թե քաղաքապետարանը դպրոցներում ինչպիսի այսպես գործառույթն աշխատանքները իրականացնել, որևիցե կոնֆլիկտային խնդիր մենք չունենք քաղաքապետարանի հետ, փոխ լրացնող աշխատանքներ են արվում համագործակցային կրթության մասով։ Պարոն Դումանյան, ինչով է պայմանավորված, որ հրատապ կերպով հանրապետության մասին օրենքը վերվեց օրական, և բացի այդտեղ մի շատ դպրոցի տնօրեններ, ովքեր մասնակցել են տնօրենների թափուր մրցույթին, նշում են, որ իշխանությունը դպրոցի տնօրենների իր թեկնածուներին է առաջ քաշում, և այս պիսով հարց է առաջանում, արդյոք խնդիր է դրված դպրոցի անցանկալի տնօրեններից ազատվելու։ Բացարձակապես կրկնում եմ, հարցեր եմ լսում, որ առաջին անգամ է ձևակերպում, վստահեցնում եմ, նախարարությունը չունի իր այսպես ասած նախընտրելի տնօրենների ցուցակ, ինչպես դուք ասացիք, և նման անձնավոր… Շնորհակալություն, որ փոխանցում եք, ես պատասխանում եմ, դա այդպես չի,
մրցույթները անցնում են կարգին համաձայն անձնավորված մոտեցումներ նախարարությունը ունի նախարարությունը հստակ հետևում է որպեսզի մեր դպրոցները որակական առաջընթաց գրանցեն եւ որ ընտրական գործընթացները այսօր գործող անցնեն խստի կարգին համապատասխան դուր է գալիս մեզ կարգը դուր չի գալի դա այն քնթիք է մենք կարծում ենք որ այսօրվա գործող կարգը ընդհանրապես այդքան էլ էֆեկտիվ չէ եւ ձեր նշած հարաբերության մասին օրենքում փոփոխություն անել եւ կառավարչական մասով ինչպես գիտենք պայմանավորված է մասնարարպես հենց այդ հաստով բայց քանի դեռ չունենք նոր օրենք մենք խստորեն պահպանելու ենք գործող օրենքը եւ համոզված ենք եւ ակնկալում ենք որ նոր օրենքի ընդունումով մեր դպրոցների տնօրենները արդեն իսկ զբաղվեն դպրոցի բուն բովանդակությամբ ինչն է դպրոցի բուն բովանդակությունը բուն կրթությունը այլևս մեր տնօրենները դպրոցներից հարաբերնված չեն լինի գներեք կրթական գործառույթներից չբխող տարբեր վարչատնտեսական այսպես հոգս պատճառող աշխատանքներով չեն ծանրաբերվի եւ ուսուցչական գործին զուգահեռ չեն զբաղվի ոչ ուսուցչական գործով վարչատնտեսական այսպես տարբեր վերանորոգումներ չգիտեմ տանիք ջերմություն եւ այլը դա կարելի մասնագիտացված անձանց կողմից, որտեղ պատասխանատու են միայն այդ մասին։ Եվ ուսուցիչ է, դանորեն, տնորենը նաև ուսուցիչ է, կզբաղվի իր առաքելությամբ։ Այսինքն կկարդի մեր երեխաներին և ամբողջ օրը ինքը կմտածի, ինչպես անենք, որպեսզի որակյալ կրթություն մատուցենք, մենք էլ պիտի ուրախ լինենք, որ մեր երեխաները կստանան որակյալ կրթություն։ Սա է մեր նպատակը, այնպես որ ինչ որ հակադրություն ունենք որևիցե տնօրենի կամ որևիցե ուսուցչի հետ։ Գնահատում եմ բավարար, ճիշտ եք ասում, դե պատերազմից հետո արդեն ավելի քան 1 տարի ժամանակ է անցել, իհարկե դա մեծ ցնցում էր կրթական համակարգի համար, որպես կրթական խնդիրներ, իհարկե խնդիրը շատ ավելի խորն էր եւ այլն, հետ պատերազմյան խնդիրներ, ծանր, բարդ, շատ, դրանցից էլ նաև իհարկե կրթության կազմակերպումը համապատասխան մեր հայրենակիցների համար նախարարության ջանքերով եւ ոչ միայն տեղական ինքնակառավարման մարմինների ջանքերով, համատեղ ջանքերով արվել է հնարավորը եւ անհնարը, որպեսզի մեր երեխաների կրթությունը ապահովվի մաքսիմալ այսպես ասեմ, մաքսիմալ կոմֆորտային եւ որ նախ հասանելի լինի այդ կրթությունը բոլորին, որովհետեւ այնտեղ կային բազում խնդիրներ, բայց պիտի ասեմ, որ կառավարությունը որևիցե բան չի խնայել, որպեսզի այդ ամեն խնդիրները, բոլոր խնդիրները լուծվեն հնարավորինս բարձր մակարդակով։ Իհարկե հնարավորինս բարձր մակարդակով կառավարությունը ջանք չի խնայել եւ արել է եւ գնահատում են արդեն այսպես ստաբիլ որոշակի առումով ստաբիլ վիճակ ոչ ցնցումային իհարկե դեռ բազում խնդիրներ ունենք եւ մենք շարունակենք նույն տեմպով լուծել այդ խնդիրները որակի բարձրացման կրթության հասանելիության իմաստով եւ տարբեր այլ խնդիրներ